Մայրբուհում շինարարական Երուսաղեմին հրապարակի վերածված բուրակի փոխարեն առաջին կուրսեցիները մենք ենք մեր լեռները հուշարձանի մոտ են շտապում, հենց այստեղ պետք է տան ուսանողական երդումը։ Այս տարի Արցախի պետհամալսանը 591 առաջին կուրսեցի է ընդունել նախորդ տարվանից կրկնակի շատ։ Պրոռեկտորը ուրախությամբ է արձանագրում նրանց նախասիրություններում էլ որոշակի փոփոխություններ կան։ Ավանդական, ասենք, հայոց լեզու, օտար լեզու, դրանք պահպանել են մեծ քանակությունը, բայց ուրախալի եմ ամբաստը, որ շատ ընդունողներ ունենք, տեղեկատվական տեխնոլոգիաներ, կիրառական մաթեմատիկա, ասենքն, ոսկե բնագիտական և տեխնիկական մասնագիտությունների մասին է գնում։ Առաջի տարինը, որ մենք ունեցանք ուսանողներ, նաև քիմիայի մասնագիտությամբ, որը արդեն 3 տարի է փաստորեն դատարկ է։ Սովորում եմ անգլերեն լեզու և գրականություն բազմում։ Ընտրել եմ այս բաժինը, քանի որ անգլերենը ավելի հոգեհարազատ է և միջազգային լեզու է։ Անգլերենով կարող ես խոսել գրեթե աշխարհի ամեն անկյունում։ Պատմական բաժինն եմ ընդունել, որպեսզի իմանամ իմ ժողովրդի պատմությունը, կարողանամ նաև հետագայում յուսերներին փոխանցել իմ ժողովրդի նախկին ժողովրդների պատմությունը։ Եվ որ ամեն հայ իմ կարծիքով պետք է իմանայի պատմությունը։ Ընտրել եմ հենց այս համալսարանը, Արցախի պետական համալսարանը, քանի որ այն ունի շատ լավ ճանաչում, շատ լավ համբավ, եւ համոզված եմ, որ Արցախի պետական համալսարանում ստացած իմ կրթությունը կօգնի ինձ գտնել իմ տեղը հասարակության մեջ եւ ցանկացած ոլորտում։ Ընտրած մասնագիտությունները, երազանքներն ու նպատակները բազմագույն են, երթումը մեկը։ Ասպրամ Ավանեսյանն է ամբյոնից հնչեցնում պատասխանատու խոսքերը, մյուս առաջին կուրսեցիներն էլ հաստատում են։ Ձեր կողմից տրված երթումը, ես վստահ եմ, որ ձեր համար դավոք բարեր չեն, այլև կյանքի կարևորագույն ճանապարհի անցման ուղենիշ, ուղեկցված, գիտակցված մասնագիտության ընտրությամբ, ինչպես նաև մեր հանրապետության ծառայելու նվիրումով։ Առաջին կուրսեցիներից ոմանց գուցե հենց ապագա դիվանագետներին արտգործնախարարն է ուսանողական գրքույկները հանձնում, նախկին ռեկտորն էլ լավատես է, համալսարանական շենքի հիմնանորոգման պատճառած ժամանակավոր անհարմարությունները մոտ ապագայում լիուլի կփոխադրեն նոր հարմարավետ պայմաններով։ Իհարկե պետք է ըմբռնումով մոտենանք այն հանգամանքին, որ մեր ավանդական վայրը առաջին կուրսեցիների երթման արարողության համար նախատեսված այս տարի փոխվել է։ Հուսով եմ, որ հաջորդ տարի մենք կվերականգնենք այդ վայրը։ Կրթության, գիտության, սպորտի նախարարն էլ ակնկալում է, որ սպասվող փոփոխություններին պատրաստ լինեն նաև իրենք առաջին կուրսեցիները։ Դուք ոչ միայն ականատես, այլև մասնակիցն եք լինելու մեր մայր բուհի վերազարթոնքի, վերածնունդի և հզորացման։ Նորությունները միայն շենքային պայմաններում չեն լինի, Մայրբուհի ռեկտորը նաև բովանդակային փոփոխություններն է անոնսավորում։ Արցախի պետական համալսարանը ներկայումս գտնվում է հավատարմագրման գործընթացում, և մեր ռազմավարական ծրագրում մենք հրճակել ենք մեր համալսարանը որպես սովորող կազմակերպություն։ Ակնկալվող փոփոխությունները նաև Արցախի Մայրբուհի արտաքին կապերի ընդլայմանը և դրան գործնական դաշտ տեղափոխելուն են նպաստելու։ Նորեր Հովսեփյան, Արտավազ Գրիգորյան, Or